Նազիկ Ավդալյան 2009 թվական Հարավային Կորեա ծանրամարտի Եվրոպայի չեմպիոնուհին նվաճեց աշխարհի չեմպիոնու հուտիտ խոսը, ապացուցելով, որ կինը ևս կարող է ինքնուրույն արժեքներ ստեղծել։ Այսպիսով կոտրելով նաև մի շարք կարծրատիպեր, որոնք երկար ժամանակ արմատացած են եղել հայ հասարակության մեջ։ Սաղուց արդեն վերացել այն կարծրատիպը, որ կնոջ տեղը խոհանոցում է։ Հիմա կանայք աշխատում են այնպիսի ոլորտներում, որ մի ժամանակ ընդհանրապես կին չկա, նույն քաղաքականությունը, նույն սպորտը, նամանավան ծանրամարդը, ու ընդհանրապես կարծում եմ, որ բոլոր ոլորտներում է կնոջները կարևոր է, քանի որ կնոջ մտքի ճգունությունը և տղամարդունը, չեմ ասում ավելի կինը լավ է մտածում, ճիշտ է մտածում, բայց իմ կարծիքով տարբեր են։ Չնայած շատ տեսակետների այն մասին, որ կնոջ դերն ու կշիռը կենցաղում և հասարակ ցունում դեռևս կայացման փուլում է, մարդուհին մի անգամ այն այլ կարծիք ունի։ Եթե կինը ավելի կայացած չլիներ, քան տղամարդը, մենք ավելի հետ կգնայինք, քանի որ եթե տղամարդը կողքին ուժեղ կին չլինի, ինձ թվում է նա շատ շուտ կընկճվի։ Իսկ ինձ թվում է կնոջ կայանալը կախված է այդ, որ կինն ավելի պատասխանատու է և կնոջ ուսերին ավելի շատ բան է տրված և կյանքն է պահանջում, որ կինն ավելի կայացած լինի։ Եթե տարիներ առաջ մարզուհու համար Եվրոպայի կամ աշխարհի չեմպիոն լինելը միայն երազանք էր թվում, ապա այժմ այն իրականություն է։ Իսկ հյուրասելիքները ծանրամարտում դեռևս շատ են։ Մարզուհին պատրաստվում է Վանաձորում աղջիկների ծանրամարտի մարզադպրոց բացել։ Ծանրամարտով զբաղվելու ցանկություն հայտնողները շատ են, նշում է նա։ Նախ Հայաստանում աղջիկների, կոնկրետ աղջիկների մարզադպրոց կառուցել միտքը եղավ, ծնվեց իմ մեջ այն ժամանակ, երբ մի քանի աղջիկ մոտեցան, ասեցին, որ ուզում են պարաբել, բայց չեն ուզում տղաների հետ պարաբել, իրենց ծնողները չեն թույլ տալիս, և դա ինձ համար, ասենք, կան իրականանալի նպատակ չէր, անհասանելի երազանք, թե սպորտ վերադառնալու համար մի քիչ դեռ շուտ է խոսելը, քանի որ կարնանա բժիշկները ավելի կոնկրետ կասենք, կարողանան վերադառնալ թե ոչ, բայց ես մեծ հույս ունեմ, որ կկարողանամ, քանի որ ես իմ կարծիքով կիսատ եմ մնացել իմ սպորտային կարիերան, այդպես ասած, և ժողովրդի, ասենք, այդ վերաբերմունքը ինձ պարտավորեցնում է, որ ես վերադառնամ սպորտ։ Համառություն, ուժ, ինքնավստահություն, անկոտրում կամ ինքնուրույնություն, այս ամենի շնորհիվ է ծանրամարտի աշխարհի չեմպիոնուհին Նազիկ Ավդալյանը բազմաթիվ բարձունքների և զգալի նվաճումների հասել, լավագույնս ներկայացնելով Հայաստանը աշխարհի տարբեր երկրներում։ Նարե Ստեփանյան, Ժան Գալստյան, Միք հեռուստաընկերություն։